Մոսկվան եւ Բաքուն փաստաթղթեր են փոխանցել Երևանին։ Մենք համոզված ենք, որ կայուն դեեսկալացիան կարող է ապահովել միայն Ադրբեջանի եւ Հայաստանի միջև սահմանի սահմանազատման եւ հետագա սահմանագծման աշխատանքների անհապաղ մեկնարկը։ Մենք պատրաստ ենք աջակցել այս ջանքերին մեր քարտեզագրական տեղեկատվության միջոցով։ Ռուսական կողմը պատրաստել է մի շարք փաստաթղթեր, որոնք կարող են քննարկումները բերել կառուցողական դաշտ։ Ներկայում այս թեմայի շուրջ շփումները շարունակվում են արտաքին քաղաքականության, պաշտպանության գերատեսչությունների ինչպես նաև երեք երկրների սահմանային ծառայությունների գծով, օրերս հայտարարել է ՌԴԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նրա խոսքով Փաշինյանն ու Ալիևը Պուտինի հետ հանդիպանը վճռական նվիրվածություն են հայտնել 2020 թվականի նոյեմբերի 9-ի եւ 2021 թվականի հունվարի 11-ի համաձայնագրերի համապարփակ եւ հետևողական իրականացմանը։ Մենք օրակարգ ենք ուղարկել Հայաստան խաղաղության պայմանագիր։ Թող ասի, որ չի ուզում, թող ասի, որ հրաժարվում է, պատերազմն ավարտվել է, Հայաստան դու խաղաղություն ես ուզում։ Կարծես ուզում է այդ դեպքում ինչու՞ չպետք է կնքվի խաղաղության պայմանագիր։ Ճանաչեք մեր տարածքային ամբողջականությունը, թող ստորագրվի խաղաղության պայմանագիր եւ լուծվի սահմանների սահմանազատման հարցը։ Մենք ստեղծել ենք նոր իրողություն եւ ոչ միայն Ղարաբաղյան գոտում։ Ձևավորելով նոր օրակարգ մի կողմ թողնվեց կարգավիճակի հարցը եւ Լեռնային Ղարաբաղ բառը այլևս չի օգտագործվում, ասել է Ալիևը։ Այս հայտարարություններից կարելի է եզրակացնել, որ Մոսկվան եւ Բաքուն Երևանին են հանձնել որոշ փաստաթղթեր։ Ալիևը խաղաղության պայմանագրի նախագիծ, Պուտինը քարտեզագրական տվյալներ, այսինքն Բաքուն եւ Մոսկվան որոշել են Հայաստանի սահմանները եւ այժմ մտադիր են դրանք պարտադրել Երևանին։ Նույնիսկ դատելով Փաշինյանի եւ Ալիևի հետ Պուտինի հանդիպումներից պաշտոնական հաղորդագրություններից, Մոսկվան եւ Բաքուն լիարժեք համաձայնության են եկել, այդ թվում Հայաստանին հարկադրելու մեթոդների վերաբերյալ։ Չնայած Ալիևի խրոխտ հայտարարություններին, թե վերջին 8 ամիսների իրադարձությունները զարգանում են ըստ օրակարգի, հստակ զգացվում են ինչպես Ալիևի, այնպես էլ Պուտինի նյարդայնայնությունը։ Էրդողանն իր հերթին ըստ ամենայնի հասկացել է, որ Շուշի այցը կարող է իր համար ճակատագրական դառնալ։ Շուշին ճակատագրական կդառնա նաև Ալիևի եւ Պուտինի համար, եթե Հայաստանը հրաժարվի դիտարկել Բաքվի եւ Մոսկվայի պատրաստած փաստաթղթերը։ Երեք հայկական երկնքում խփված անոթաճու սարքը դրա վկայությունն է։ Նյութի աղբյուրը լրագիր է։ Հարցի գինը. Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ Մոսկվայի առևտուրը բարդանում է։ Մոսկվայում ընդունելով Բաքվի ղեկավար Ալիևի, ՌԴ նախագահ Պուտինը խոսել է Կովկասում հետպատերազմական կայունության համար անհրաժեշտ փոխզիջումների մասին։ Դրա համար շնորհակալություն հայտնելով Ալիևին, եթե վերանանք դիվանագիտական արարողակարգից եւ դիվանագիտական լեզվից, ապա հարց է առաջանում, թե Պուտինն Ալիևին ինչ փոխզիջումների համար է հայտնում շնորհակալություն։ Շնորհակալություն է հայտնում, որ Ալիևը կանգ է առել նոյեմբերի 9-ին եւ համաձայնել Արցախում ռուս խաղաղապահների ներկայությունը, ինչի համար է այդ շնորհակալությունը։ Որն է Ալիևի փոխզիջումը այն դեպքում, երբ Բաքվի ղեկավարը գործնականում չի կատարել նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությամբ որևէ դրույթ, թե մարդասիրական հարցերի առնչությամբ ներառյալ ռազմագերիների վերադարձի հարցը, թե տնտեսական եւ քաղաքական, այդ թվում ճանապարհների ապաշրջափակումը։ Ավելին, Ալիևը ոչ միայն չի փոխզիջում ոչինչ, այլ դնում է նույնիսկ հավելյալ պահանջներ, օրինակ Զանգեզուրի միջանցք կոչված հարցը, հետևաբար դարձյալ որն է նրա փոխզիջումը, որի համար շնորհակալություն է հայտնում Պուտինը։ Մյուս կողմից գուցե այդ շնորհակալությունը հենց դիվանագիտական արարողակարգի մասն է, իսկ խորքում ռուս-ադրբեջանական հարաբերությունը ներկայումս բավականին նյարդային է, որն ունի մի շարք պատճառներ։ Նյութի աղբյուրը առաջին է եմ։ Լավրովի զավեշտալի հայտարարությունը. Եղբայրական ժողովուրդները հեռանում են Ռուսաստանից։ Մեր շուրջը փորձում են անկայունության գոտի ձևավորել, մեր մերձավոր հարևաններին, եղբայրական ժողովուրդներին հարկադրելով ընտրություն անել կամ արևմուտքի հետ ես, կամ Ռուսաստանի դաշնության, ասել է Լավրովը, տեղեկացնում է ՌԻԱ Նովոստին։ Լավրովն ասել է, որ արևմուտքի այդ գիծը վառ դրսևորվել է Ուկրաինայում, իսկ վերջին ամիսներին գունավոր հեղափոխություն են փորձել անել Բելարուսում։ ԱՄՆ-ն եւ ԵՄ-ն աշխարհքաղաքական պայքար են ծավալել Մոլդովայի համար։ Հիմա էլ մեր արևմտյան գործընկերները փորձում են ընդլայնել իրենց ներկայությունը, այդ թվում ռազմական, մեր սահմանների երկայնքով, ներառյալ Կենտրոնական Ասիան եւ Անդրկովկասը, ասել է Լավրովը։ Ուկրաինայի Մոլդովայի դեպքում Լավրովի խոսքը հասկանալի է, սակայն անհասկանալի է մնում Անդրկովկասի եւ Կենտրոնական Ասիայի պարագան։ Բանն այն է, որ արևմտյան գործընկերներն այս տարածաշրջաններում ոչ միայն չեն ընդլայնում իրենց ռազմական ներկայությունը, այլև օրինակ զորքը դուրս են բերում Աֆղանստանից, Կենտրոնական Ասիայի սահմաններից։ Փոխարեն այս տարածաշրջաններում իր ռազմական ներկայությունն է հաստատում եւ մեծացնում եղբայրական Թուրքիան, որը ՆԱՏՕ-ի անդամ է, ինչից է դժգոհում Լավրովը, անհասկանալի է։ Հատկապես այն ֆոնին, թե ինչպես են Թուրք եւ արդեն Բաքվի տարբեր մասի պաշտոնյաների առաջ խոնարհվում ռուս պաշտոնյաները, այդ թվում Լավրովը։ Իսկ Անդրկովկասի դեպքը հենց այդ վառ օրինակն է։ Թուրքերին ներս է թողել հենց Ռուսաստանը, սիներգիայի սկզբ
սկզբունքով տարածաշրջանը կիսելու եւ Ղարաբաղում թուրքերի հետ բարդ օպերացիա իրականացնելու համար։ Ռուսական կլեպտոկրատ վարչակազմի երեսպաշտությունը սահմաններ չի ճանաչում, այդ թվում եղբայրական ժողովուրդներ բնորոշման հարցում։ Մոսկվայում ինքնզինքը հարց չեն տալիս, թե ինչու են այդ ժողովուրդները շատ արագ կատարում իրենց ընտրությունը։ Բնականաբար Ռուսաստանից հեռանալու առումով։ Գուցե ուկրաինացի, հայ, կենտրոնասիական ժողովուրդները չեն մոռանում մոսկովյան քաղաքականությունը, գոլոդոմոր ցեղասպանություն եւ հայրենազրկում, կաուֆմանյան կոտորածներ, գումարած նեոգաղութատիրական մեծապետական ներկայիս քաղաքականությունը, որն ուղղված է երկրների զարգացումը եւ ինքնիշխանությունը սահմանափակելուն։ Բացի այդ, եղբայրական ժողովուրդները իսկական դա ստացան 2020-ի սեպտեմբերին իր ռազմավարական դաշնակից Հայաստանի դեմ Ռուսաստանի ցեղասպան արշավից։ Դա Ռուսաստանի աշխարհ քաղաքական եւ իմիջային խոշորագույն պարտությունն էր, որի հետևանքները Ռուսաստանն արդեն զգում է ահագնացող ռեժիմով։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Նիկոլ Փաշինյանը եւ Աննա Հակոբյանը մասնակցել են Ջիվան Գասպարյանի վերջին հրաժեշտի արարողությանը։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ Արամ Խաչատրյան համերգասրահում մասնակցել է աշխարհահռչակ դուդուկահար Ջիվան Գասպարյանի վերջին հրաժեշտի արարողությանը։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Ուկրաինան ակտիվացնում է ՆԱՏՕ-ի ինտեգրվելու գործընթացը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հրամանագիր է ստորագրել, որով ուժի մեջ է մտնում Ուկրաինայի ազգային անվտանգության եւ պաշտպանության խորհրդի Հյուսիս-Ատլանտյան դաշինքին Ուկրաինայի ինտեգրումը խոշորացնելու հրատապ միջոցառումների մասին որոշումը։ Ինչպես տեղեկացնում է Արմեն Պրեսը, ի թիվս այլ միջոցառումների Ուկրաինայի պաշտպանության նախարարությունը հանձնարարվում է միջոցներ ձեռնարկել ՆԱՏՕ-ում Ուկրաինայի առաքելության ռազմական ներկայացուցչի նշանակման համար։ Պետական սահմանապահ ծառայության վարչությանը, պետական մաքսային ծառայությանը եւ պաշտպանության նախարարությանը հանձնարարվել է առաջարկություններ պատրաստել Ուկրաինա ժամանող այլ պետությունների, զինված ուժերի ստորաբաժանումների, զինված եւ քաղաքացիական անձնակազմի սահմանային եւ մաքսային հսկողությունը պարզեցնելու վերաբերյալ։ Վերջին կետը նպատակաուղված է ՆԱՏՕ-ի զորքերի տեղափոխմանն ու տեղակայմանը Ուկրաինայի տարածքում։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Նիկոլ Փաշինյանն առաջին նիստն է անցկացրել արտախորհրդարանական ուժերի մասնակցությամբ։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը մասնակցել է արտախորհրդարանական քաղաքական ուժերի հետ համագործակցության խորհրդակցական ժողովի առաջին նիստին։ Նիստին մասնակցել են Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը, Ազատական կուսակցության առաջնորդ Սամվել Բաբայանը, Ալիանս առաջադիմական ցենտրիստական կուսակցության առաջնորդ Տիգրան Ուրիխանյանը, Արդար Հայաստան կուսակցության ղեկավար Նորայր Նորիկյանը, Ինքնիշխան Հայաստան կուսակցության ղեկավար Դավիթ Սանասարյանը, Հայաստանի Եվրոպական կուսակցության ղեկավար Տիգրան Խասմալյանը, Հայաստանի քրիստոնյա դեմոկրատական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանը, Միասնական հայրենիք կուսակցության նախագահ Մհեր Տերտերյանը, Պահպանողական կուսակցության ղեկավար Միքայել Հայրապետյանը, Սոցիալ-դեմոկրատ Հնչակյան կուսակցության Հայաստանի վարչության ատենապետ Սեդրակ Աճեմյանը։ Նիկոլ Փաշինյանը ողջունել է ժողովի մասնակիցներին եւ մաղթել հաջող եւ արդյունավետ քննարկումներ։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի եւ արտախորհրդարանական քաղաքական ուժերի ղեկավարների մասնակցությամբ հաջորդ նիստը տեղի կունենա Արաչիկայում։ Նյութի աղբյուրը մամուլ է եմ։ Աստղերը հուշում են Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյան կենդանակերպի նշանը քաշքշիկ։ Այս համաստեղության տակ ծնվածների համար շաբաթը հագեցած կլինի կառուցողական իրադարձություններով։ Երկու շաբթի օրը Հայկ Ալումյանն ու ևս 40 փաստաբան ձեզ անվստահություն կհայտնեն, որ մենակ Արամ Վարդավանյանին եք խորհրդարան խցկել։ Երեք շաբթի օրը կհայտարարեք, որ այս խորհրդարանը ձեզ հիշեցնում է Ջորջ Օրբելիի Անասնագոմը։ Չորեք շաբթի օրը իշխանությունները կհազանգեն, որ Երևան են մտել մի խումբ ռոմանտիկ դիվերսանտներ, բարձր տրամադրություն, ոգևորվածություն։ 5 շաբթի օրը մամուլի ասուլիս կհրավիրեք 3 հեռուստաընկերության, 5 ռադիոկայանի, 48 կայքի եւ 113 ֆեյքի համար։ Ուրբաթորը կշնորհավորեք Նիկոլ Փաշինյանին ձեզ շնորհավորելու արդիվ եւ հույս կհայտնեք, որ ինչ լինում է, թող ժեշտին լինի։ Շաբաթ եւ կիրակի օրերին կոնգրես հյուրանոցում նախաձեռնեք փրկել շարքային թոշակառուին թրիլերի շնորհանդեսը «Աստղերի պակաս» չի զգացվի։ Նյութի աղբյուրը 4-րդ է եմ։ Հարգելի բարեկամներ, շնորհակալություն ուշադրության համար, սեղմեք լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։